Անգլերեն, English 3 ABC, դաս 15. Are, rabbit, նապաստակ, you, umbrella, անձրևանոց. Վարժություն 1, letter R, rabbit, red, rose, dress, Robert, Robin, Roger, Roland. Letter U, uniform, pupil, music, tulip, Sue. Յուտարը կարդում ենք երկու ձևով, եւ U, եւ A. Umbrella, under, not, rubber, under. Տակը. This is a rabbit, սա նապաստակ է. The rabbit is under the dress. Նապաստակը շրջազգեստի տակ է. This is a dog, սա շուն է. The dog is under the dress too. Շունը նույնպես շրջազգեստի տակ է. These are kittens. Սրանք պիսիկներ են. The kittens are under the hat. Պիսիկները գլխարկի տակ են. Those are dogs. Սրանք շներ են. The dogs are under the hat too. Շները նույնպես գլխարկի տակ են. Վարժություն 3. Say where the ball is using. On, in and under. Ասեք, թե որտեղ է գնդակ օգտագործելով on, in, at և under. The ball is on the box. Գնդակը արկղի վրա է. The ball is in the box. Գնդակը արկղի մեջ է. The ball is at the table. Գնդակը սեղանի մոտ է. The ball is under the table. Գնդակը սեղանի տակ է. Վարժություն 4. Point to different things in the classroom and say where they are. Ցույց տվեք տարբեր առարկաներ դասարանում և ասեք, թե որտեղ են նրանք. Use in, on, at, under. Օգտագործեք in, on, at, under. Կարող ենք օգտագործել մեզ արդեն ծանոթ առարկաների անուններ, ինչպիսիք են գրիչ, մատի, տրետին, գիրք, տետր, և օգտագործել այն նախտիրները, որոնք արդեն անցել ենք. Օրինակ, the pen is on the table. Գրիչը սեղանի վրա է. The book is under the copy book. Գիրքը տետրի տակ է. The copy book is on the table. Տետրը սեղանի վրա է. The pencil is in the bag. Մատիտը պայուսակի մեջ է. The bag is at the table. Պայուսակը սեղանի մոտ է. Վարժություն 5. We read. Մենք կարդում ենք. This is Robin. Սա Robin է. He is 10. Նա 10 տարեկան է. He has got a dog. Kittens and rabbits. Նա ունի շուն, պիսիկներ և նապաստակներ. The dog is under the bed. Շունը մահճակալի տակ է. The kittens and rabbits are at the bed. Պիսիկները և նապաստակները մահճակալի մոտ են. Վարժություն 6. Վարժություն 6-ն առաջարկում է are և you տառերը. Տրված բառերն ու նախադասությունները գրել տետրում. Վարժություն 7. Write the words. Գրեք բառերը. Բառերը պարզապես պետք է արտագրել տետրում, դրանք ներկայացնում են միևնույն բառի եզակի և հոգնակի տարբերակները. Rabbit, նապաստակ, rabbits, նապաստակներ, an umbrella, անձրևանոց, umbrellas, անձրևանոցներ. Մի տարբերակն առաջարկում է change into plural. Եզակի թիվը դարձնել հոգնակի. This is a dog. These are dogs. The dog is big. The dogs are big. That is a doll. Those are dolls. The dolls is pink. The dolls are pink. Հոգնակի դարձնելու ժամանակ պետք է ուշադրություն դարձնենք նաև նախադասության կառույցին. Եկեք այս օրինակներում ուսումնասիրենք. Եթե ասում ենք this, ապա հոգնակիում դառնում է this, եթե ասում ենք that, ապա հոգնակիում դառնում է does. Եթե եզակիում օգտագործում ենք is օժանդակը by-ը, ապա հոգնակիում դա դառնում է are, եւ վերջապես վերջին ուղումը գոյականին ավելացված s-ն է,
This is a bag. Սա պայուսակ է, օգտագործում ենք. These are bags. The bag is red. The bags are red. That is a rabbit. Those are rabbits. The rabbit is little. The rabbits are little. We sing Old John Brown's farm. Մենք երգում ենք. Ձեր Ջոն Բրաունի ֆերման.